Ումս կարող շարունակում է իր աշխատանքը ձեր բարձր ծափարությունների ներքո։ Շնորհակալություն շատ։ Խնդիր կա կուլիսներում կարճալ։ Կրկին։ Կրկին խնդիր կա, ուրեմն Լիլին Մորտո։ Ես։ Լիլին ընկերոջ հետ գրկված նստած է, تنس չենք կարող շարունակել։ Բայց ինչ կա դրա մեջ, Լիլին իր ընկերոջ հետ գրկված նստած է։ Չէ, Տոմայի ընկերոջ հետ գրկված նստած է։ Հասկացա։ Չենք կարող շարունակենք դրա համար։ Ես առաջարկում եմ, որ գցես խալաստոյի վրա մի քիչ تنس գնաս։ Ջորի եմ 06-ը մինչև ռուսական ծախսերը։ Ես մի բան։ Ես ջորի կլնեմ, լավ, արի իրար այդ անեմ։ Օքեյ, լավ, ես էլ 03-ը կգնամ։ Աշխարհի ամենատարօրինակ հարցը դալիջին, գցենք խալաստոյի վրա գնանք ժողովուրդ։ Գնացի։ Հիմա այս սեղանը չփենք։ Հա, խնդրեմ ներկայացեք։ Հիմա ո՞ն Արամ է, Սիմոնյան։ Ահա, Արամ։ AV Autodoc ընկերության ղեկավարն եմ։ Autodoc։ Այո, AV։ AV Autodoc։ Եվ ինչով է զբաղվում ձեր ընկերությունը, բացի Women's Club գալուց, պատահական սպասելի։ Միայն ու միայն շարժական ծառայություններ։ Ահա։ Մեքենաների համար հիմնականում։ Ահա։ Ճիշտ է, online-վել ենք ժամանակի հետ եւ մեքենաներից բացի։ Արամ ջան, ինչի՞ ես տենց տխուր։ Լավ, ուրիշ տեղ ես ու աշխատես։ Հանգիստ Արամ ջան, շարժական ավտոծառայություններ եք։ Հիմա նույնը պոզիտիվ, ուրախ, մի հատ ներկայացրու։ Շարժական ավտոծառայություններ, այսպես։ Համադա։ Շարժական ավտոծառայություններ ենք մատուցում։ Ահա։ Ինչ է դա, ասել է թե։ Շարժական քիմ մաքրում, ավտոլվացում, վուլկանացում եւ ավտոքարշակ։ Այսինքն ես կամ ցան զանգեմ, ասեմ եկեք իմ անվադողը փոխեք։ Ոչ միայն կարող եք զանգել, կարող եք հավելվածի միջոցով պատմել։ Բայց մատով եմ, ասես որ զանգեմ։ Հավելված, այսինքն application։ Հայերեն application։ Ավելի հայերեն, բան, приложение։ Հասկացա։ Վստահ եմ դալիճում կան բազմաթիվ ավտոմեքենա վարողներ եւ բացատրի ասենք բանը հայերեն ասած պագրիշկեն փչացավ, կարա զանգի ասի ախպեր փչացել է, եկեք փոխեք, ճիշտ է։ Մենք ճիշտ ասացինք, չէ՞, իմաստը է, այո, իհարկե։ Ենթադրենք Չարենցավանից դուրս եկա, փչացավ ավտոս, զանգեցի։ Ինչի՞ չկա, 24 ժամ հասանելի ենք եւ 24 ժամից եք գալու։ Ոչ, 24 ժամ հասանելի ենք եւ ամբողջ Հայաստանի տարածքում մեր ծառայությունները։ Իսկ ինչքան հեռավորության վրա կարանք պատվիրենք մեքենա։ Որտեղ կցանկանաք։ Ասենք Մեղրիից պատվիրենք։ Ինչի՞ չկա, կմոտենանք։ Եվ ի՞նչ կարժեն է դա։ Ծառայությունը կլինի ձեր համար անվճար, եթե մեղրի պատվիրեք։ Չէ, ձեր համար։ Մեր համար չէ, դա ծանոթ է, որտեղ կարող պատկաստանից ավելի էժան նստի մեղրի կանչելը։ 130 կիլոմետր եւ ավելի ծառայությունը անվճար է, միայն վճարում են կիլոմետրի համար։ Այսինքն եթե 130 կիլոմետր Երևանից հեռու եմ, անվճար է ծառայությունը։ Իսկ Երևանում մոտենալը անվճար է։ Այսինքն Եվրոպայից Վանաձոր դիտած։ Կարան գնանք 131 կիլոմետրին հայավարի գտնենք ձևը կայնեն։ Պատրաստ պատրաստում ենք տակ, բան, ինչ ասեմ։ Քիմ մաքրումով բանով, սենց լավ հավեսով լուծենք։ Մենք պատրաստ ենք միշտ։ Իսկ քիմ մաքրումը ինչպես եք կատարում, Արամ ջան։ Քիմ մաքրումը կատարում ենք ինչ տարբերակներով։ Թաց քիմ մաքրումը եւ գոլոշիով քիմ մաքրում։ Մարսագին տեխնիկայով, գոլորշիով, բարձրագույն նյութերով, այո։ Գալիս եք կողքը լողանում եք գոլորշիալ, նո՞։ Ծափարեն, որովհետև շատ պետքական կարծում եմ։ Երևույթ ամերիկանքում, Արամ ջան, մի հատ ճշտում։ Ասացիր անվադողերը փոխում եք, երբ որ զանգում եք։ Ինչքան ժամանակում եք փոխում։ Ռեկորդային ունեցել ենք 18 րոպե 38 վայրկյան, բայց հիմնականում տևում է 30-ից 40 րոպե։ 40 րոպե։ Արագա։ Արագա։ Մետ, կարանք ուշադրությունը դարձնենք այս էկրանին, մի պա։ Կարացու ոպե, արագա։ Ինչն ասած Շումախերի հետ ես վերջերս են գրազ եկել։ Ահա։ 15 վարկանում մի անիվը փոխել է։ Ով է 15 վարկյանում փոխել։ Ով է գրազեկ։ Ունենք մականը Շումախերը։ Շումախ մի վարկյան, եկեք տարբերենք, Շումախերը չէր փոխում, ինքը քշում էր։ Դուք Շումախերը դեմ գրազեկ։ Ծափարություններ, Արամ ջան, քեզ շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ AB Autodoc ընկերություն շարժական ամեն տեսակի IA, բաստեյս։ Ձեզ մեր կողմից
Նման ծառայություններ մեզ պետք են, որովհետև յուրաքանչյուր sense բան մեզ մոտեցում է ավելի ցիվիլ աշխարհին, հա։ Ես Յակոբովիչի բերերից եմ։ Մենք կարող ենք հանգիստ լինել, որ ցանկացած պահին կարող ենք ճանապարհին չմնալ, լինի ձյուն, անձրև թե արև, չէ՞ Արամ ջան։ Սա ի՞նչ է Արամ ջան, խնդրեմ ներկայացրա։ Սա նվեր քարտ է։ 100% ձեռքի քարտ ցանկացած ծառայության համար։ Այ էս է։ Եվս մեկ անգամ ծափարենք ավտոդոկ ընկերությանը, մեր բարձր ծափարությունները Արամ ջան։ Ավտոդոկ, շնորհակալություն։ Իսկ ձեզ հետ խալաստոյի վրա գցած գնում էին, շատ երկար եղավ այս անգամ, Չարենցը և Գրիգը, ձեր ծափարությունները։